Տեխնիկայի զարգացումը գնում է ի օգուտ կանանց։ Իրականում սկզբից ամեն ինչ արված էր տղամարդկանց կյանքը հեշտացնելու համար, ասենք հեռախոսը, ասենք զանգում են, ասում են աղջի մե ժարիտը դիվրեն գալիս եմ տուն։ Իսկ հիմա հեռախոսի մեջ ինչ կա ձեր համար, ֆոտոն որ նկարվեք, ինտերնետը որ գցեք Instagram, իրար չգիտեմ, ընկերուհիներով մտնեք սմայլիկներ ուղարկեք իրար, ընկերուհու նկարի տակ գրեք սիրունս, ընկերուհի մտնի տակը գրի քո պես, կյանքս։ Իրա սմայլիկ Ֆոտոն էլ է աղջիկների համար, մեզ մնա չենք էլ նկարվի, ոնց են նկարվում զույգերը։ Տեսել եք, սենց տղան պրոստը սենց կայնած, հա, ու աղջիկը կողքը սենց 1000 անգամ սենց նկարվելու պոզա է փոխում, որ լավ դուրս գա, այդ 1500 հատ նկարից ընտրվում է այն նկարը, որի մեջ աղջիկը լավ է դուրս եկել, ու կապ չունի, որ տղան սենց հալած պաների դեմքով է, ու կիսաբաց լուսամուտների հերոսի դեմքով։ Աղջիկներ, նորագույն տեխնոլոգիաները ոչ միայն ձեր համար է, այլ նույնիսկ մեր դեմ է, որ դուք հետևեք ձեր տղամարդը ինչ է անում, դու սրան follow ես տվել, հա, դու սրան ոնց որ comment ես արել, հա, դու սրան like ես, հա, այն հին ժամանակներում որ տեխնիկա չկար, առա դե կնիկը կիմանար, որ մարդը գնացել է անտառ թփի տակ մեկին like էլ է։ Մի հատ գործիք կա, որ տղերքի համար է, այդ դռելն է։ Այն էլ նասատկա դրին վրան սարքեցին միքսեր։ Այսօր ամուսնանալը էս դարում դժվար է, ամուսնանալը հին ժամանակներում է հեշտ եղել։ Երկու հավ մի հատ կով մի կտոր հող մշակել են, ապրել են դխը։ Կյանք չի եղել, դե խաղ ա եղել։ Одноклассники счастливый ֆերմերն ա եղել, պրոստը իրանց համար։ Կին առաջ կոչվում էր տան տնտեսուհի, որ մնար տունը ու տնտեսեր։ Հիմա ոչ տունն ա մնում, ոչ տնտեսում, ավելին ասեմ։ Տունը չի մնում, դրա համար չի տնտեսում։ Այն ժամանակներում նես չի որ ասեն կինը խրճիթից դուրս էր գալիս, էս վերջերս մենք տեղ չենք գնում։ Ամբողջ օրը տանն ենք։ Այդ հիմա է որ 1000 հատ կաֆե ու բան կա։ Գնանք քաղաքից դուրս, հոթելում մնանք, մի երկու օր թարմանանք, մեր հարաբերություններին թարմություն ա պետք։ Այն ժամանակ ուր պիտի գնային թարմանալու համար, Դեզի հետևը, La Grande Dez Hotel։